Հարաբերությունների կարգավորման մասին, որքանով եք դուք հնարավոր համարում հարաբերությունների կարգավորման առանց նախապայմանների։ Այս հարցումին հնարավոր չէ դասական դրամապանության պատասխանել, որովհետև ըստ էության մենք չունենք իշխանություններ եւ այսօր Անավանդ այսօր հերթական անգամ հայ ժողովուրդը պետք է հասկանա, գիտակցի, որ ունենք մենք մեկ օրակարգ, այդ օրակարգը ինքնիշխան պետության ստեղծումն է եւ երբ մենք կստեղծենք ինքնիշխան պետություն, դրանից հետո կարող ենք խոսել արդեն արտաքին քաղաքական դիրքավորումներից։ Ուստի արդից օգտվելով ես հորդորում եմ մեր ժողովրդին միասնական լինել սակայն հստակ ծրագրի շուրջ, այլ ոչ մարդկանց կամ ուժերի, եւ այդ ծրագիրը առաջնահերթորեն դա պետության ստեղծման ծրագիրն է, իշխան պետությունը ստեղծելու ծրագիրն է, դա ապակաղութացումն է, որը աշխարհակաղակական զարգացումները եկել են մեզ հուշելու, օգնելու այս անկավանքում։ Դուք վտանգավոր եք համարում հարաբերությունների կարգավորումը, այսինքն վստահություն չի ներշնչում, որ կարող է առանց նախապայմանների Ես վտանգավոր եմ համարում ամեն օրը, որը դագավին շարունակում են այս ճագերդավոր իշխանավորները մնան իրենց պաշտոններում։ Փաշինյան երևույթը բադուհաս է դարձել մեր ժողովրդի կողմից, օր առաջ պետք է ցեփազատվել դրանից։ Քննդիմությունը հանրահավաքները իրականացնում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով նաև եւ Արցախի հետ կապված դուք եւս հաճախակի հանրահավաքներ եք իրականացնում, ինչ եք կարծում հնարավոր կլինի իշխանապետություն այս ընթացքում։ Չագերդավոր ընդդիմությունը ընդամենը հրահանգ է գդարում այն նույն գետից, որտեղից հրահանգում են Փաշինյանին, եւ այդ չագերդավոր ընդդիմությունը այս դարիների ընթացքում, եթե իր ակտիվ չի լիներ, սև սպիտակ եթե չի լիներ, վստահ եղեք, որ Փաշինյանը այսօր չէր լինել։ Ուստի ցավոք նրանք շարունակում են նույն օրակարգը, բահելով Փաշինյանի թիգունքը, ըստ էության մեղսագից են դառնում Փաշինյանական հանցագործությանը։ Ուստի մեր ժողովուրդը պետք է եկել է բահը գիտակցելու եւ դարբերելու թացը չորից։ Նորից եմ ասում, համախմբումը պետք է լինի, միասնականությունը պետք է լինի եւ արդից օգտվելով, քանի որ երկար ժամանակ է մենք մամուլի հետ շփում չենք ունեցել, դրա համար բարբերաբար օգտագործում եմ արդից օգտվելով պարագաբակցությունը, խանգարող խանգամանքներից գլխավոր ես կասեի նաև 91 թվականից մեր երկրում նախագահի պաշտոնը, ղեկավարի պաշտոնում հայտնված մարդիկ պետք է ճագերդավոր քաղաքական ճաշից կողք քաշվեն, նրանց ներկայությունը խանգարում է մեր ժողովրդի միասնականությանը։ Մենք որևէ խնդիր, մենք որպես քաղաքական ուժ, որպես շարժում որևէ խնդիր չունենք մեր այն ժողովրդի հատվածի հետ, որոնց մի մասը հույսեր են փայփայում Փաշինյաններից, մի մասը Սարգսյան Սերժերից, մյուս մասը Քոչարյաններից կամ Դեպետրոսյաններից, մենք մեր ժողովրդի հետ խնդիր չունենք։ Այդ թվարկած անունները նրանք խանգարում են մեր ժողովրդի միասնականությանը։ Ուստի այստեղ պարզ է, որ այս հորդորները նրանք չեն ընդունելու, չեն լսելու, մեզ մնում է մեր ժողովուրդը իր մեջ ուժ գտնի եւ գիտակցի ինչ գաղափարի շուրջ պետք է լինի այդ միասնականությունը։ Ինչպես եք ստեղծելու ինքնիշխան պետություն, Պրոնսեֆիրյան, եթե այս ուժերին համարում եք Կրեմլի դրածողները եւ իրենք ասնեք ռուսական օրակարգն են սպասարկում, այդ դեպքում ձեր հույսն էլ արևմուտքն է, Ֆրանսիա, ԱՄՆ, ի՞նչ երաշխիքներ, այդ դեպքում որտեղ կմնա մեր ինքնիշխանությունը, եթե ռուսական լծից դուրս են գալիս եւ սպասում են արևմուտքի աջակցության։ Չենք սպասում արևմուտքի աջակցությանը, մեր հույսը մեր ժողովուրդն է, ինչպես ժողովրդի, ինչպես են իրականացնելու այդ փոփոխությունը, դա անելու ենք ժողովրդի գամքի բարդացման։ Մենք չենք սպասում արևմուտքից կանաչ լույսի, մենք սպասում ենք աշխարհակաղակական զարգացումների հետևանքով ստեղծվել քալիք, կարևորագույն այն բահը, որ մենք պետք է որսանք, եւ պատկերացրեք այն բահի մասին, որ ես խոսում եմ, առնվազն 200 տարի է հայ քաղաքական նվիրյալ դասը երազել է այդ բահին։ Մենք հաղթավոր սերունդ ենք այն իմաստով, որ այդ բահի օրոք մենք այդ բահին ոչ միայն ականատեսնենք լինելու, նաև մեր սերունդին հաջողվելու այդ բահը օգտագործել եւ վերջապես ստեղծել ինքնիշխան, իրոք ազատ անկախ միացյալ Հայաստան։ Այսքանով շնորհակալություն։